Հայ օգնության միությունը Արցախահայության համար օրհասական պահերին Հայաստանում ու Արցախում էր։ Իսկ սկսած արդեն 1992 թվականից, երբ Արցախում ամենուր ռմբակոծվում էին բնակավայրերը, տարհանվում էր բնակչությունը, Արցախցին խիստ կարիք ուներ իր հայրենակիցների աջակցությանը։ Արցախահայության կողքին հոմն էր, աշխարհասփյուռ իր կառույցներով ու բազում ծրագրերով։ Պատերազմի առաջին օրերից մեր ամբողջ կառույցը իր աշխարհասփյուռ միավորներով և հազարավոր անդամներով հայ զինվորի կողքին էր թիկունքում իր նյութական և բարոյական աջակցությունը բերելով։ Հոմը կանանց կազմակերպություն է և բնականաբար մորը բնորոշ հոգատարությամբ պետք է այնպիսի ծրագրեր մշակել, որը ուղղակիորեն վերաբերվում էր երեխաներին։ Այդ ծրագրերից էին հոմի որփախնամ ծրագիրը, որի շրջանակում Արցախում ավելի քան 3000 երեխաներ շարունակական նպաստներ են ստացել և այսօր իրենց հայրենիքի նվիրյալ քաղաքացիներն են։ Լավագույն ուսանող և ուսանող ծրագրերից առ այսօր օգտվում է զոհված ազատամարտիկների և երկկողմանի ծնողազուրկ ավելի քան 300 երեխա, ովքեր Հայաստանում ու Արցախում ստանում են մասնագիտական կրթություն։ Ամառային ճամբար ծրագիրը, որին ամեն ամռան սպասում են հարյուրավոր դպրոցականներ։ Հայ օգնության միության Արցախի միավորը միշտ հայ զինվորի կողքին է, իսկ վերջին տարիներին հոմուհիներն այցելում են առաջնագիծ, շարունակական աջակցություն բերելով օր ու գիշեր մարտական հերթապահություն իրականացնող զինվորին։ Այս ծրագրին իրենց գործուն աջակցությունն են բերում հոմուհիներ աշխարհի տարբեր ծայրերից։ Առանձնացված մեծ ծրագիրը Սոսե մանկապարտեզների ծրագիրը։ Հայ օգնության միության Ստեփանակերտի Սոսե մանկապարտեզը գործում է 1998 թվականի ապրիլից։ 17 տարիների ընթացքում Հայ օգնության միության Սոսե մանկապարտեզով անցել են ավելի քան 1200-ից ավելի երեխաներ։ Հոմի ջանքերով բացված մանկապարտեզը նպատակ ուներ նյութական և բարոյական աջակցություն ցույց տալ Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների ընտանիքներին, նպաստել նրանց երեխաների կրթադաստիարակչական աշխատանքներին։ Հայ օգնության միության կենտրոնական վարչության ֆինանսավորմամբ և ղեկավարությամբ, Հոմի Արցախի միավորի անմիջական հսկողությամբ և աջակցությամբ, մանկապարտեզի աշխատողների նվիրված և սրտացավ վերաբերմունքի շնորհիվ, Սոսե մանկապարտեզը շատ կարճ ժամկետում աչքի ընկավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախադպրոցական հիմնարկների մեջ և դրանով իսկ արդարացրեց Հոմի կենտրոնական վարչության և հովանավոր շրջանների, անհատների սպասումներն ու հույսերը։ Դասիրակները մեծ նվիրումով են աշխատում առաջին հերթին և երկրորդ մեծ ուշադրություն են դարձնում երեխաներին հայեցի դասիրակման, ազգանվեր դասիրակման գործին։ Հետագայում Ստեփանակերտի Սոսե մանկապարտեզի օրինակով որոշվեց ընդլայնել Սոսե մանկապարտեզների ցանցն Արցախում, տարիների ընթացքում նրանց թիվը հասցնելով 12-ի։ Մանկապարտեզներ բացվեցին Շուշիում, Այգեստանում, Մեծ Թաղերում, Տողում, Ակնաբերդում, Քարինտակում, Հաշանում, Ավդուրում, Հաղորդիում, Խնձրիստանում, Քարեգահում։ Սկսած 2000-2001 ուսումնական տարուց, Հոմի Արցախի միավորի վարչության որոշմամբ մանկապարտեզի երեխաների ընդունելության կարգերի մեջ մտցվեցին փոփոխություններ, և մանկապարտեզն իր գրկում սկսեց ընդունել Արցախյան պատերազմի առաջին և երկրորդ կարգի հաշմանդամների, սակավակարող և բազմազավակ ընտանիքների երեխաների։ Երեխաների պատշաճ կրթության և դասյարակության համար ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները, բազմաբովանդակ խաղեր ուսուցման նոր մեթոդներով։ Արդեն ավանդույթ է դարձել դասյարակների ժրաջան աշխատանքի շնորհիվ ազգային և հոգևոր տոների նշումը երեխաների մասնակցությամբ։ 2008 թվականի աշնանը մեծ շուքով և հանդիսավորությամբ տոնվեց մանկապարտեզի գործունեության 10-ամյակը։ Այն յուրօրինակ տոն հաշվետվություն էր 10 տարվա կատարած աշխատանքների։ Այսօր մեր սանիկների մեծ մասը լավ մասնագետներ են, հայրենիքի պաշտպաններ
և իրենց ներդրումն ունեն հայրենիքի զարգացման և հզորացման գործում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահը բարձր գնահատեց հայ օգնության միության գործունեությունը Արցախում և պարգևատրեց երախտագիտություն մեդալով։ Մենք շնորհակալ ենք ամեն մի հային, ով իր լուման ունի Արցախի շենացման ու զարգացման գործում և դեռ ունենալու է։ Իսկ հոմը հավատարիմ իր կարգախոսին, ժողովրդիս հետ ժողովրդիս համար դեռ շատ գործ ունի անելու Արցախում։ Ստեփանակերտի Սոսե մանկապարտեզի շենքը, որտեղ հաճախում է 97 երեխա և ունի 16 աշխատող, կառուցվել է 1953 թվականին։ 2014 թվականի ապրիլին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սեյսմիկ ծառայությունը շենքը գնահատել է որպես վթարային և պահանջ ներկայացրել փակել մանկապարտեզը։ Առանց ժամանակ կորցնելու հոմի կենտրոնական վարչությունը նախաձեռնել է մանկապարտեզի շենքը քանդելու և կապիտալ շենք կառուցելու ծրագիր։ Այդ հարցում օժանդակել է Արցախի կառավարությունը, մանկապարտեզի շենքը և տարածքը նվիրաբերելով միությանը։ Կառավարությունը նաև հոգացել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքաշինության նախարարության պատվիրած նախագծի ծախսերը։ Նախագծող խումբը առաջարկում է մանկապարտեզը կառուցել 100-ից 130 երեխայի համար հայ օգնության միության մանկապարտեզի նախկին տեղում։ Հաշվի առնելով, որ մանկապարտեզը այժմ ունի ձևավորված կանաչապատ և ծառերով բարեկարգված բակ, նպատակահարմար են գտել այն պահպանել, նոր կառույցը իրականացնելով գոյություն ունեցողի տեղում, դրանով իսկ երեխաների կանաչ խաղահրապարակները մեկուսացնելով բանուկ ավտոճանապարից։ Մանկապարտեզում նախատեսվում են 4 խումբ 25-ից 30 երեխայի հաշվարկով։ Շենքը նախատեսվում է կառուցել երկհարկանի, երկարությունը 24, լայնությունը 23 մետր առանցքային չափերով։ Հիմնական հարկերից բացի նախատեսված է նկուղային հարկ, ելնելով պատերազմի ժամանակ երեխաներին ռմբակոծությունից պաշտպանելու անհրաժեշտությունից։ Ձեղնահարկ 323 քառակուսի մետր, որը կօգտագործվի հավաքույտների համար։ Առաջին հարկում 484 քառակուսի մետր տարածքում նախատեսված են ընդհանուր սրահ, անձնակազմի հանդերձարան, տնորենի աշխատասենյակ, բուժկետ, անձնակազմի սանհանգույց, լվացքասենյակ արդուկի հարմարություններով և սպիտակեղենի պահարանով, խոհանոցային մաս, ընդհանուր շուրջ 60 քառակուսի մետր մակերեսով, առանձին մուտքով և համապատասխան սենքերով, տաք արտադրամաս, պահեստային սենյակներ, երկու խմբի համապատասխան սենքեր։ Երկրորդ հարկը կզբաղեցնի 483 քառակուսի մետր տարածք, այստեղ նախատեսված են ընդհանուր սրահ, դահլիճ բեմով, մեթոդական սենյակ, երկու խմբի համապատասխան սենքեր։ Նախագծային խումբը առաջարկել է նաև ցածր լարման հոսանքի ցանց, որի միջոցով նախատեսվում է տնորենի աշխատասենյակի հետ կապված ներքին ռադիոկապ և տեսադիտարկման համակարգ։ Ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով վերջինս թույլ կտա ոչ միայն վերահսկել տարածքը, այլ նաև օնլայն ռեժիմով կապ հաստատել մանկապարտեզի և հայ օգնության միության ցանկացած գրասենյակի միջև, վերջիններիս մասնակից դարձնելով մանկապարտեզի առօրյային։ Հայ օգնության միության բազում ծրագրերից ամենաարտահայտված ծրագիրը մանկապարտեզների ծրագիրը։ Այն ճիշտ ժամանակին իրականացված ծրագիր է և իր մեծ նպաստն է բերել Արցախի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը։ Մենք տեսել ենք հայ օգնության միության գործունեության էֆեկտիվությունը, հայ օգնության միության անդամների անմիջական մասնակցությունը մեր ծրագրերի կյանքի կոչմանը և պետությունը հաճույքով շարունակելու է ընդլայնել այդ համագործակցությունը։ Համագործակցության շրջանակներում է, որ այսօր մենք որպես իշխանություն նախաձեռնել ենք հայ օգնության միության կենտրոնական վարչության առաջարկը Ստեփանակերտի Սոսե մանկապարտեզը վերակառուցելու նպատակով։ 2016 թվականի բյուջեում մենք նախատեսելու ենք բավարար քանակությամբ գումար, որպեսզի մասնակից լինենք այդ գեղեցիկ ծրագրին։ Համոզված եմ, որ հայ օգնության միության թե հոմուհիների, թե կենտրոնական վարչության, թե շրջանային վարչության կոչին միանալու են բազում բարերարներ։ Գիտեմ, որ մասնակից բարերարների շատերը արդեն հասցել են իրենց նպաստը բերեն Արցախի զորացման գործին։ Արցախի կառավարությունը կարևորում է, ողջունում է և շնորհակալ է, կանխավ բարձրաձայնում է բոլոր այն բարերարներից, որոնք իրենց մասնակցությունը կբերեն այս գեղեցիկ մանկապարտեզի շինարարության գործում։